Հարցե սարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք քեզ համար զինվոր կյանք ու կռիվ հայրենանվեր նախագծերի հեղինակ, News Media էլեկտրոնային օրաթերթի հիմնադիր ղեկավար մեր գործընկեր Գանե Զարգարյանին։ Բարի ձեզ, Տիկին Զարգարյան։ Բարի ձեզ, սիրելի։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Տիկին Զարգարյան, մինչ օրակարգային հարցերին առաջադառնալը, կուզեմ մի փոքր ամփոփենք տարին, անցնող տարին, հա։ 10-որից մենք ճանապարհելու ենք 2021 թվականը եւ դիմավորելու 2022 թվականը, սակայն 1 տարի անցել 44-օրյա պատերազմից, բայց մենք ոչ միայն պատերազմի հետևանքները չենք չեզոքացրել, այլ այսօր Հայաստանի Հանրապետությունը կանգնած է նոր առավել ահագնացող մարտահրավերների առաջ։ Մենք գիտենք, որ ամիսներ շարունակ թշնամական զորքը տեղակայված է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Հարցը ձեզ հետևյալն է. ինչու մենք մինչ օրս ունենք այն, ինչ ունենք այսօր, այսինքն 1 տարի անց մենք ոչ միայն չկարողացանք պատերազմի հետևանքները չեզոքացնել, այլ նոր մարտահրավերների առաջ ենք կանգնած, եւ ո՞րն եք տեսնում ստեղծված իրավիճակի ելքը։ Գիտեք, դուք հարցի մեջ արդեն իսկ ամփոփեցիք այն պատկերը, ինչը որ այսօր իրականում կա Հայաստանում եւ այն իրողության հետ, որ մենք առերեսվում ենք, բայց հարցի պատասխանը միանշանակ է։ Մենք ունենք այս պատկերը, այս խայտարակ քաոսային իրավիճակ, այս պատային իրավիճակը, որովհետեւ 2021 թվականի չարաբաստիկ 44-օրյա դաժան պատերազմի փաստորեն իրողություններից հետո անգամ այսօրվա իշխանականները, այսօրվա կարկառունները, ովքեր շարունակում են զբաղեցնել ամենատարբեր, հա, սեկտրում իշխանական աթոռներ, նրանք այդպես էլ չթափվեցին, ուշքի չեկան, ամենակարևորը նրանք չունեցան արժանապատվության գետ 1 կաթիլ, այդ ամոթի զգացումը, այդ արժանապատվության զգացումը չունեցան, որ պարտված փաստորեն իշխանություն այլևս անելիք չպետք է ունենար վերին էշելոնում, պարտված երկրի կապիտուլյացիոն ակտի տակ ստորագրած երկրի ղեկավարը, իսկ ինչ ձեռագրով պետք է կարողանար որևէտեղ հետ այսու պաշտպանել հայի ու Հայաստանի շահը, որքանով նա կարող էր հայանպաստ որոշումներ առհասարակ իրականացնել։ Էլ չենք խոսում այն մասին, որ նոեմբերի 9-ին ստորագրված այդ հրադադարի պայմանագրի ստորագրումից հետո մենք շարունակել ենք գործ ունենալ դանդաղ պատերազմի հետ, շարունակել ենք գնալ դանդաղ մահվան։ Այսինքն, այդ հրադադարը ձևականորեն ամրագրված էր նոեմբերի 9-ի փաստաթղթի տակ, այո, սև սպիտակով իրենք հրադադարի պայմանագիր կնքեցին, բայց իրականում մենք տեսանք բոլորովին այլ պատկեր, բոլորովին այլ իրականության հետ առերեսվեցինք, եւ այստեղ ուզում եմ նկատել, որ նաեւ նույն ագրեսոր Ադրբեջանը եւ այդ առհասարակ թուրք-ադրբեջանական տանդեմը շարունակում է առհասարակ չհարգել Տիկին Զարգարյան, դուք նշեցիք, որ պարտված երկրի ղեկավարը ինչ գործ ունի այսօր շարունակ, ինչ իրավունք ունի շարունակել մնալ վարչապետի արթորին եւ առհասարակ երկրի ղեկավար որպես, սակայն մենք մեկ անգամ չէ, որ ականատես ենք եղել, լսել ենք, թե ինչպես է Նիկոլ Փաշինյանը ասում, որ այո, ինքն է այս ամենի պատասխանատուն, բայց ոչ թիվ 1 պատասխանատուն, եւ նա նշում է պատասխանատուն։ Նա նշում է, որ այս պարտության հիմնական ով է մեղավորը։ Ով նախկինները, հա, 80-ականների զենքերը, դավաճանությունը, Նիկոլը պետքա ձայներիզը փոխի։ Ես կարծում եմ, որ ոչ պակաս նախկին, եթե շատ էսպես մի քիչ փոքրիկ էքսկուրս կատարենք, ամենալավագույն նախկիններից մեկը հենց Նիկոլ Փաշինյանն է։ Իսկ ում օրոք է քաղաքական հասակ առել Նիկոլ Փաշինյանը։ Ընդհանրապես ում ծոցից, ում գրկից է դուրս եկել Նիկոլ Փաշինյանը։ Ուզում եմ հասկանամ, այդ նախկինների հետ ինքը հաստատ կապ չունի Նիկոլ Փաշինյանը, թող ունենա այդ քաջությունը եւ կարողանա հակափաստարկներ մեզ ներկայացնել, որ իրականում նա նախկինների հետ բացառապես որևէ կապ չունի։ Եթե նա նախկինների հետ կապ չունի, գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը ի՞նչ կապ ունի Նիկոլ Փաշինյանի իշխանության բուրգում, վերին էշելոնում, ի՞նչ գործ ունի ամենաազդեցիկ, ամենապատասխանատու, ամենահզոր ուժային կառույցի ղեկավարը, ով նախկինների օրոք թրծված, նախկինների գլխավոր դատախազը շարունակում է Նիկոլ Փաշինյանի թավշյա իշխանապողությունից հետո շարունակում է իշխանություն կիսել
գլխավոր դատախազի ներկայությունը 3 տարի շարունակ արդեն իսկ տալիս է այն հարցի պատասխանը, որ Նիկոլ Փաշինյանը շարունակում է բլեֆով, ֆարսով կերակրել այս հասարակությանը։ Ուղղակի ես ցավում եմ, որ մեր հասարակության մի զգալի հատվածը, ցավով եմ դա ասում, ես նրանց չեմ վիրավորելու, ես գիտեմ, որ հիմա ես իրանց Փրկիչ Նիկոլ Փաշինյանին, երբ որ փաստարկված մենք փորձենք քննադատել եւ վերհանել խնդիրները, որպիսի մենք գլորվում ենք անդունդը, մենք կանգնած ենք հիմա ցեղասպանվելու շեմին, մենք կանգնած ենք հայրենազրկման շեմին, մենք կանգնած ենք մեր ինքնությունը, մեր լինելիությունը կորցնելու շեմին ենք կանգնած, մենք կանգնած ենք մեր պետականությունը ջնջելու շեմին։ Եվ այս պահին, երբ որ մենք ընդհանրապես հասարակական, քաղաքական սեկտորը փորձում է Նիկոլ Փաշինյանին ամեն կերպ արթնացնել, ուշքի բերել, որ երկիրը տանում է կործանման, որ երկիրը տանում է թրքացման, այս մարդիկ միևնույնն է, երբ որ քո հայ զինվորին շարունակում են գնդակահարել, շարունակում են մորթել, շարունակում են գերեվարել, երբ որ քաղաքացիական անձին շարունակում են գնդակահարել խաղաղ պայմաններում, սա ևս փաստորեն քիչ է, բավարար փաստորեն պայման չէ, իրավիճակ չէ, որ Նիկոլ Փաշինյանին սիրահարած երկրպագուները ի վերջո սթափվեն եւ հասկանան, որ մենք իրականում կանգնած ենք լրջագույն վտանգի առաջ, իրականում կանգնած ենք հայրենազրկման շեմին ենք մենք կանգնած։ Եվ ես իրենց չեմ վիրավորելու, դուք գիտեք, թե այդ հատվածին, այդ Նիկոլա Պաշտ այդ հատվածին ինչ որակավորումներ են տալիս ընդհանրապես ընդդիմադիր հատվածը, հա, կամ Նիկոլին։ Եթե հասարակ ընդդիմություն ունենք, դե մենք ընդդիմություն չունենք, մենք դրա մասին կարծում եմ դեռ կխոսենք, կգանք այդ հարցին էլ, բայց բոլոր դեպքերում ես այդ նույն բարերով իրենց չեմ վիրավորելու, թեև գիտեմ, որ իրենք վիրավորելու են անպայման, բայց ես էդ էլ եմ ուզում իրենց այս առիթը օգտագործեմ եւ պատասխանեմ, եթե դուք մտածում եք, որ կոմենտներով կարող եք վիրավորել, դա կարող է որևէ ազդեցություն ունենալ մեր խոսքի, մեր մոտեցման, հա, մեր պահանջները կարող են փոխվել դրանից, սիրելիներս, չարաչար սխալվում եք, որովհետև եթե մենք պիտի ընտրություն անենք հայրենիքի, հայ զինվորի, մեր հողակտորի, մեր ինքնության, մեր գոյության պահպանման համար, բնականաբար մենք ընտրելու ենք հայրենիքը, դուք շարունակեք ընտրել ձեր փրկիչներին ամենա տարատեսակ փաստորեն կենտրոններից ըստ էության կառավարվող, դուք շարունակեք գնալ այդ ճանապարով, թեև ես կոչ կանեմ, որ դուք սթափվեք եւ հասկանաք, որ մենք իրականում պիտի կարողանանք, այո, փրկել հայի գենը, մենք կանգնած ենք այդ խնդրի առաջ։ Եվ եթե դուք վիրավորեք էլ անգամ ձեր այդ մեկնաբանություններով, որ սովոր եք, հա, այսպես կացնահարելով հարցակվում են անմիջապես քննադատող, ասենք այդ հատվածի ուղղությամբ, ինչ ցեղ է մի անգամից շփրկվում, ես ես չեմ կարող հավասարվել ձեր մակարդակին, բայց եթե անհրաժեշտություն լինի, ձեր հետքերով անպայման կգանք եւ պատասխանը շատ ավելի ցավոտ կարող է լինել ոչ մեկնաբանությունների տեսքով։ Ես ֆիզիկական սպառնալիք չեմ հնչեցնում ֆիզիկապես, բայց հաստատ օրենքի դաշտում դուք առերեսվելու առիթ կունենաք, անհոգեղ եք։ Տիկին Զարգարյան, տեսեք, պատերազմի արդյունքների վրա, ինչպես Նիկոլ Փաշինյանն է պարբերաբար նշում, մեծապես ազդել են ըստ իրեն, ըստ իր խոսքերի, դավաճանությունը, 80-ականների զենքերը, այս մեկ տարվա ընթացքում դուք դավաճաններ, վերհանված դավաճաններ։ Ես Նիկոլ Փաշինյանին նախ ուզում եմ Նիկոլ Փաշինյանից եւ պահանջել եւ կոնկրետ հարց ուղղել։ Նիկոլ Փաշինյանը այս մեկ տարվա ընթացքում, ես արդեն ասացի, որ մենք հիմա, այո, փաստորեն մենք ունենք տարածքային ամբողջականությունը խախտված Հայաստանի Հանրապետություն, մենք ունենք մասնատված հայրենիք, փոշիացրած հասարակություն, բևեռացված հասարակություն ունենք, մենք ունենք փաստորեն մի բուրդ դարձած կծկված Արցախ, որի ճակատագիրը փաստորեն շարունակում է մնալ արկախված, որովհետև Նիկոլ Փաշինյանը, ես ձեր հարցին հիմա կգամ այդ գեներալների, թիկունքից խփողների, բայց ես ուզում եմ մենք ֆիքսենք այս ամեն ինչի մասին, նորից հետ քայլ կանենք, հետո կգանք անպայման այդ հարցին։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը եկել էր իշխանության, այս մասին շատ է ասվել, բայց մենք պիտի հիշեցնենք այս մարդուն, միշտ պիտի հիշեցնենք, ասում են սկսում եմ զրո կետից, Արցախը Հայաստան է եւ վերջ։ Հիմա Նիկոլ Փաշինյան, ինչի ես վախենում, օրինակ ես ուղեկ, եթե իրականում վերջին ամիսների ընթացքում իշխանական էլիտայի ներկայացուցիչները եւ գործադիր եւ օրենսդիր մարմնի ներկայացուցիչները քանի անգամ են
Հայաստանում կամ որևէ հարթակում քանի անգամ եք դուխ ունեցել այդ դուխով կեպկայի սեփականատերեր, մոնոպոլիստներ դուխով կեպկաների, բայց մենակ կեպկաների, չնայած այդ կեպկաներն էլ հետո հարցը ձերն էր, թե ժամանակավորապես տվել էին, որ դա տեղավորվում էր, էլի ասենք PR-ի շրջանակներում ձեզ հանրությանը մատուցելու, փաստորեն ձեզ հանրայնացնելու, լավ ռասկրուտ կանելու համար պետք էին այդ դուխով գլխարկները։ Դուք գիտեիք, որ շերտի վրա եք, որովհետև խաղադրույքը կատարելու։ Հիմա այդ դուխով կեպկեն կորցրել ես, Նիկոլ Փաշինյան։ Բա վեր գաց որևէ ամբիոնից մի հատ դուխով, դուխը ցույց տուր ու ասա, որ Արցախի հանրապետություն, այդ բարակապակցությունը դուխ ունեցի ու ասա, թե դեմը դրել են, չեն թողում, որ էլ ասես Արցախի հանրապետություն։ Բայց դուխը թիմա ի՞նչ ա եղել, որտեղ ա կորել։ Ալիևի տարածքում է դուխը կորել, Փաշինյան Նիկոլ։ Դե ադրբեջանական լրատվամիջոցներում տեղեկությունը շրջանառվեցին, որ հենց ադրբեջանցիներն են նրանց արգել էր հայաստանյան բարձրագույն իշխանություններին, որպիսի վերջիններս այցելեն Արցախ եւ առհասարակ անդրադառնան Արցախ բառին։ Դե կարողա նույն ադրբեջանական իշխանությունները մի օր էլ Նիկոլ Փաշինյանին օրինակ ասենք առաջարկեն փոխելու իր կրոնը։ Ինչ անելու Նիկոլ Փաշինյանը։ Կամ ասենք թուղթ են մի հատ նորից դեմ տալու, որ բնաջնջում են հայի գենը վերջնականապես, ստորագրելու է Նիկոլ Փաշինյանը, հա, համաձայնելու է, որ պիտի ամեն քայլափոխին, ասենք շուտով Շենգավիթ համայնքում չզարմանաք, կարողա մաքսակետ տեղադրեն ադրբեջանական կողմից, ու Նիկոլին ասեմ, որ պետքա հայ ազգին բռնաբարեն, որ թույլ տան հատեն մաքսակետը եւ ասենք անցնեն այդ տարածքով, համաձայնությանը գնալու Նիկոլ Փաշինյանը։ Բա դու չէիր ասում Արցախը Հայաստանա եւ վերջ։ Բա ասում էիր գնում են նախագահները, վիզները ծռում են, գնում եք, չգիտեմ, հիշում եք, չէ՞, այդ վիզ ծռելու հետ կապված ինչ-որ հեգնանքով էր Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնը պոկում էր։ Ասենք այդ նույն Նիկոլ Փաշինյաննա ի՞նչ ա պատահել։ Բա ասում էիք վիզ եք ծռում 800 հեկտարի համար, Սերժ Սարգսյանի խաչին էր հանում Նիկոլ Փաշինյանը, ես նախկիններին չեմ պաշտպանում, նախկիններին ես միշտ քննադատել եմ, քննադատելու եմ եւ հիմա էլ քննադատում եմ, այնինչ ասել եմ ուժի մեջ է, միշտ եմ ասել, միշտ եմ քննադատել, բայց մենք պիտի իրականության հետ հաշվի նստենք, թե ոչ պատմություն ենք կերծելու, 800 հեկտար երբ որ անվտանգության գոտում, որը մարտավարական, ռազմավարական նշանակություն չունեցող տարածքի մասին էր խոսքը գնում, ինչ արեց Նիկոլ Փաշինյանը իր թիմի հետ միասին։ Հիմա որ հազարավոր մեր թակավոր տղերքին, հազարավոր մեր լուսավոր տղերքին, մեր ոսկե սերնդի զարկերակը, որ փրթեցիր Նիկոլ Փաշինյան, որ Եռաբլուրի սահմանները հասցրել ես արդեն Արմավիրի մարզը շուտով հասնելու, սահմանները մեծացրել ես այդ աստիճան Եռաբլուրի, մենք ունենք այսքան հաշմանդամ վիրավոր տղերք, որ բացի թողի այդ տղերքի ճակատագիրը թողել եք բախտիկը մահաճյուքին, այդպես է, թե այդպես չի։ Դուք եք պատասխանը դու այդ ամեն ինչի համար, էլ ձեզ պետք չէ մեր հաշմանդամ տղերքը։ Մենք ենք օր ու գիշեր այդ տղերքի խնդիրների հետ կապված, մենք ենք զանգահարում ամենատարբեր առողջապահական համակարգին ենք դիմում, դիմում ենք ամենատարբեր հիվանդանոցներին, ամենատարբեր բարերարներին ենք խնդրում, ներկայացնում ենք մեր տղաների վիճակը, առողջական վիճակը, բարոյահոգեբանական վիճակը։ Ձեզ հետ միասին ամիսներ շարունակ, Իլոնա ջան, մենք միասին անցել ենք այդ ճանապարհը։ Եվ այստեղ խնդիրը նա չի, որ մենք ասում ենք մենք դարել ենք, մենք պարտավոր ենք, մենք ինչքան որ շնչենք, ապրենք, գոյատևենք, սա կյանք չի, որ մենք ապրում ենք, մենք անկյանք ենք ապրում։ Դուք մեր կյանքում ոչ մի գույն այլևս չեք թողել։ Դուք մեզանից խլել եք եւ մեր ներկան, եւ մեր ապագան, եւ մեր անցյալը։ Դուք եկել եք եւ բոլոր արժեքները ոչնչացնելով, գլխատելով գնում եք, չգիտեմ ուր այլևս։ Տիկին Զարգարյան, այս իշխանություններին կարծես թե այլևս պետք էլ չեն մեր գերիները, որովհետեւ վերջին քայլարությունները։ Ես ձեր մի հարցին պատասխանեմ, այդ որ ասում եք թիկունքից խփողների գեներալների հետ կապված, հիմա ես ուզում եմ ասել, մենք ունենք այս իրավիճակը, ունենք այս խայտարակ իրավիճակը, այս ողբերգական էջի, ողբերգական էջի հետ ենք մենք առերեսվում, բայց սա եւս Նիկոլ Փաշինյանին որևէ առումով, որևէ ազդակ, որևէ մեսիջ չի հասնում այդ մարդու, փաստորեն ուղեղին չի դիպչում, թե մենք իրականում ինչ իրավիճակի հետ գործ ունենք եւ ինչ է անում Նիկոլ Փաշինյանը։ Ցիտում է նախկիներին, այսինքն երբ նեղն է անգնում, նախկինները միշտ կան։
Նիկոլ Փաշինյան, դու ես հայտարարում, դու ես ձևավորել այս իշխանությունը։ Սա քո սրտի իշխանությունն է, ժողովրդի իշխանությունն է, ոնց որ դուք եք ամենա տարբեր ամբիոնները պոկելով այդ մասին ասում։ Հիմա քո ղեկավարած իշխանությունն է, քո ձևավորած իշխանությունն է, ի՞նչ ես ուզում նախկիններից։ Դու ես ձևավորել քո իշխանությունը, դու ել պատասխանատու ես քո ձևավորած իշխանության համար։ Բայց գեներալների ուղղությամբ որ տակառներ գլորեցիր, բան չունեմ ասելու, այդ մասին գրել եք քանի անգամ, կենթանի վկաներ կան, մեր տղաները պատմում են, որ իրականում այո, մեր տղաներին թողել են հրամանատարական կազմից, փախել են, այո, իրականում մեր տղաները պատմում են, որ խուճապ են առաջացրել, որ անելանելի իրավիճակ է ստեղծվել, փաստորեն որևէ մեկը չի կարողացել ճիշտ կառավարել փաստորեն այդ 44-օրյա դաժան պատերազմի, այո, անկազմակերպվածություն է եղել, այսինքն ով է դրա համար կրել պատասխանատվություն։ Տղաները կան, կենթանի վկաներ են եւ փառք աստու նրանք կարող են այդ հայտարարությունների հետքերով գնալ։ Ինչու՞ չեն տղաները հնչում, բայց այդ անունները, այդ անունները մանունները, որ հնչեցրել են, այդ անուններ հնչեցնողները ցավոք սրտի, այո, մանունները, որ հնչեցնում են ամենատարբեր փաստորեն պատմությունների միջով, այսպես մենք չմեղադրենք, հա, կանխակալ վերաբերմունք չլինի մեր կողմից, բայց այն ինչի մասին տղերքը խոսում են, այն գեներալներին, այն գեներալիտետին, ում անունը հրապարակավ հնչեցնում են մեր տղաները, որ նրանց անկազմակերպվածության պատճառով մենք նաև ունենք այնինչ ունենք, նրանց հետևից ոչ մեկ չի գնում, ընդհակառակը նրանք այսօր բավականին բարձր պաշտոններ են զբաղեցնում։ Հիմա դա ո՞նց հասկանանք։ Բա ասում էին Օնիկ ջան, դու պիտի պատասխան տաս, հիմա ո՞ր է քո Օնիկ ջանը, Նիկոլ Փաշինյան։ Քեզ պետք էր, որ մենակ Օնիկը գնա, որ հանկարծ ցեղաշրջում չիրականացնեն, հանկարծ ձեր յուղոտ փափու կաթոռները չկործնեք, հա, ձեր պադավատներին չկործնեք, պադավատների դեմ կռիվ տվող Նիկոլ Փաշինյան։ Բա հիմա ո՞ր է Օնիկը, կարող է երասխի գազի կալոնկայում գազի ճնշումն է ստուգում, որ անխափան աշխատի Օնիկ ջանի, ասենք, գազալիցքավորման կայանը, որ կապվում է Օնիկ ջանի անվան հետ, երասխում է գործում։ Բայց ուշադիր թող լինի Օնիկ ջանը, Օնիկ Գասպարյանը, որովհետև երասխն էլ գիտեք, չէ՞, դե նշանակետի տակ է, քանի Նիկոլը կա, Երևանն էլ է նշանակետի տակ, բոլորս ենք նշանակետի տակ։ Հիմա ինչի՞ չգնաց այդ, իր թող բերեն մի դատական ակտ, մի վճիր, մի որոշում, մեկի անունը թող հնչեցնեն եւ ասեն, որ կոնկրետ գեներալի անուն ազգանուն հնչեցնեն եւ ասեն, որ կոնկրետ մեկը կրում է պատասխանատվություն 44-օրյա պատերազմի այդ անկազմակերպվածության, չգիտեմ, թիկունքից փախնելու, իրենց թիկունքից խփելու համար, զինվորին մենակ թողելու համար, խրամատը լքելու համար եւ այլն։ Ո՞ր են այդ գեներալները, որտեղ են, գաղտնի է պահում Նիկոլ Փաշինյանը, փայփայում է այդ գեներալներին։ Ինչն է պատճառը, մենք չունենք դատական ակտ, չունենք դատական վճիր, որպես այդպեսի, ես հասկանում եմ, որ ժամանակի խնդիր էլ էստեղ կա, ես հասկանում եմ, որ իրականում պետք է այո հետաքննություն իրականացնեն, իրականում պետք է կարողանան բավարար ապացուցողական բազա ունենալ քրեական գործի հիմքի տակ դնելու համար, ես այդ ամեն ինչը շատ լավ հասկանում եմ, բայց դեպքում ինչի համար է քո դհոլ խփող գլխավոր դատախազը, լավ է անում իրա դհոլը խփումա, չնայած վատ է անում, մենք այնպիսի բարոյահոգեբանական իրավիճակում չենք, մենք այնպիսի ժամանակներ չենք ապրում պատմականորեն, որ դհոլ խփելու տենց լուրջ տրա, դե չնայած գիտեք ինչ կա, երբ որ Նիկոլը Թաթուլի ելևեջների ներքո պարում է, գլխավոր դատախազն է դհոլ պիտի խփի, բա կարող է իրարից պակաս զիջեն որևէ տեղ իրար, նա պիտի երկի պարի, ես Թաթուլի դեմ ոչինչ չունեմ, ես Նիկոլի արարմունքի դեմ ասելիք ունեմ, դուք տարել եք այդ հազարավոր երեխեքին, դրել եք հողում, հազարավոր տղերք, որ կենթանի վկան են ձեր արարմունքի, հազարավոր տղերք, որ այսօր ձեռք ու ոտք են թողել պատերազմի դաշտում, որ ամաչում ենք մենք այդ տղաների դեմքին նայել, ամաչում ենք, երբ որ այդ տղաներին դեմ հանդիման պիտի կանգնենք այդ տղաների առաջ, ամաչում ենք, դուք այդ ամոթն էլ չունեք, գնում եք պարելու, քավորություն անելու, դե դատախազը դե պիտի դհոլ խփի, բա դրա փոխարեն ոչ են գնալու այն գեներալիտետի հետևից, ում Նիկոլը մեղադրում էր պատերազմը տանուր տալու մեջ։ Եվ գլխավոր շտաբի պետը, սիրելի Իլոնա, գլխավոր շտաբի պետը, ով կրում է պատասխանատվություն ողջ ընթացքի համար,
Որտեղ է Օնիկ Գասպարյանը, որտեղ է նա։ Առաջինը Օնիկ Գասպարյանին պետք է բերեն դաշտ, առաջինը նա պիտի արերեսվի արդարադատության հետ։ Դե ասում էին, որ Օնիկ Գասպարյանը Ռոբերտ Քոչարյանի նախընտրական շտաբներն էր, այսպես կուրացիանում 2000-ը։ Բա Ռոբերտ Քոչարյանի դեմ նույն անողոք պայքար մղող։ Այսինքն գեներալիտետից անցավ սահուն քաղաքականություն եւ այսօր էլ լավ է անում։ Հնարավոր է Վաղնել ցանկանա երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնի Օնիկ Գասպարյանը։ Լավ է անում։ Նշանակում է Նիկոլ Փաշինյանը, եթե նա որևէ գործողություն, մե եթե մեր ուժային կառույցները հաշմանդամ են, եթե մեր ուժային կառույցները ի վիճակի չեն գործել, ուրեմն Օնիկ Գասպարյանը փաստորեն ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության թեթև ձեռքով սրբադասվելու է շուտով փաստորեն։ Շուտով մենք գիտենք ինչ սրբադասման երեկույթների ու ցերեկույթների ականատեսն ենք լինելու հետագայում։ Ես չեմ զարմանա, որովհետև Նիկոլ Փաշինյանը սովոր է ցիտել նախկիններին, սովոր է անընդհատ հղումներ անել նախկինների ուղղությամբ, բայց զրո փաստ։ Միայն իրենց մոտ լավ ստացվել է ցեղ շպրտել բոլոր ինստիտուտների ուղղությամբ, պարալիզացնել բոլոր ինստիտուտները, գլխատել ժողովրդավարությունը Հայաստանում։ Դա է լավ ստացվել Նիկոլ Փաշինյանին։ Հիմա էլ արդեն ազգի խնդիրն է դրված նժարին, լինել թե չլինել, սա է խնդիրը։ Ու հիմա Նիկոլ Փաշինյանը թող հեքիաթներ եւ լոլոներ մեզ չպատմի։ Նիկոլ Փաշինյանը շատ վաղուց պիտի գործի, խոսքից անցներ գործի, բայց Նիկոլ Փաշինյանը եւ իր խոսքի մեջ է կաղում, եւ գործի մեջ է կաղում, եւ առհասարակ Նիկոլ Փաշինյանը շատ վաղուց կրկնում եմ, եթե նա պատվախնդրության գետ 1 կաթիլ կար նրա երակներում, նա վաղուց պիտի իր իշխանական այդ թայֆայի հետ միասին, այդ իր մանկապարտեզի հետ, մանկամսուրի հետ միասին նա պիտի լքեր իշխանության շարքերը։ Եվ Օնիկ Գասպարյանների, եւ եթե նա իրականում Նիկոլ Փաշինյանը խնդիր չուներ մանիպուլյացիաներով կերակրելու հասարակությանը, եթե խնդիր չուներ բլեֆներով քնեցնելու, թմբեցնելու հասարակությանը ու պահելու թմբիրի մեջ, թող գնան այդ գեներալների ետևից։ Բոլորի անունները տվել է, որտեղ են այդ գեներալները։ Որտեղ են։ Հատկանշական է, որ այն գեներալների անունները, որոնց մասին հազանգում են մեր տղաները, կռված տղաները, մոբի տղաները, օրինակ Մովսես Հակոբյանի մասին հենց Իրավունք TV-ի տաղավարում բարձրաձայն է սնախի բնակիչը, եւ հատկանշականն այն էր, որ Մովսես Հակոբյանը առաջիններից էր, ով ողջունեց նշանակ Սուրեն Պապիկյանի նշանակումը, սա պատահականություն եք համարում։ Ոչինչ պատահականություն չեմ համարում, իսկ Մովսես Հակոբյանի ժամանակին Նիկոլ Փաշինյանը կարծեմ մեղադրանքի սլակներ էր ուղում Մովսես Հակոբյանի ուղությամբ։ Հիմա եթե նա սկսում է Սուրեն Պապիկյանի ճանապարհը այսպես ինչքան հնարավոր է հարթեցնել, ինչքան հնարավոր է քարտ բլանշ տալ զինվորականի շուրթերով, ասում է, որ հավատում է, որ Սուրեն Պապիկյանը իզորու է հայոց բանակը կանգնեցնել ոչ իրա խոսքերն եմ ցիտում։ Դա էլ մեզ տալիս է իրավունք եւ տալիս է փաստորեն Մովսես Հակոբյանի հայտարարությունն էլ մեզ կարող է տալ վստահություն, որ Մովսես Հակոբյանը հաշտ եւ համերաշխ համագործակցում է եւ բարեկամություն է անում այսօրվա իշխանականների հետ, կապիտուլյացիոն խայտարակ ակտի տակ ստորագրած իշխանության հետ, ես էլ կարող եմ ենթադրել, որ Մովսես Հակոբյանը կարողացել է լեզու գտնել եւ բարեկամանալ, եղբայրանալ այսօրվա իշխանականների հետ։ Ես էլ կարող եմ այդպես կասկածել, մտածել եւ ենթադրել։ Չնայած չեմ սիրում ենթադրություններով ընդհանրապես առաջ շարժվել, բայց այդուհանդերձ, ինչ պատահեց Մովսես Հակոբյանին եւ ընդհանրապես ինչպես հասկանանք, դուք հնչում են կոնկրետ հայտարարություններ։ Տեսեք, Շուշիի հետ կապված նույն իրավունք թերթը, նույն ձեր մեդիա հոլդինգը, Իլոնա ջան, հետաքննություն եք իրականացնում ամիսներ շարունակ։ Ունենք պատասխանը, Շուշին ինչու ընկավ։ Մինչ օրս չկա դեռևս պատասխան։ Ունենք դրա պատասխանը, թե ով էր ղեկավարում օպերացիան Շուշիի, ունենք թե չունենք։ Ուրեմն նշանակում է Նիկոլ Փաշինյանի ուժային կառույցները հաշմանդամ են։ Ուրեմն նշանակում է, որ անկարող են, եւ ես ուզում եմ հասկանամ, երբ որ Արցախի իշխանությունները հիմա էլ վաստակի համար, հա, այն արիության մեդալակիր ունենք Նիկոլ Փաշինյան, ձեզ կարող է թվում է պաշտոնները, աթոռները լունապարկի կարուսելն է, հերթով բոլոր աթոռներին պետքա տեղավորվի
Ես չեմ հասկանում, այդ ինչ հատուկ տաղանդ ունի, ինչ հատուկ շնորների է տիրապետում տերտերի որդյակը, Արգիշտին Քարամյան։ Ինչ տաղանդ ունի, ինչ շնոր ունի։ Պատերազմի օրերին ԱԱՀ ղեկավար էր, կարծեմ, այդ երիտասարդը։ Այդ ինչ էր պատահել, այսինքն կամ դավաճանության մեջ պիտի մեղադրվեր այդ տղան, կամ որևէ հանցանքի, զանցանքի մեջ պիտի մեղադրվեր Արգիշտի Քարամյանը։ Հիմա ո՞րն է պատճառը, որ ԱԱՀ ղեկավարի պաշտոնից, լրջագույն պաշտոնից, պատերազմով երկիրը ձերբազատվում է, հետո ասում է՝ «Արի, արի տղա, արի, ես քեզ պետքա հիմա»։ Գործուղում հետո Շուշի, հետո չգիտես ինչ պայմաններում Շուշին լքում է Սեյրան Օհանյանը, նախկին պաշտպանության մեր նախարարը։ Ես հարգում եմ Սեյրան Օհանյանի անցած մարտական ուղին, նրա անցած ճանապարհը, իրապես հարգում եմ, բայց այստեղ հարցեր կան միանշանակ։ Ինչ էր պատահել, այդ Արգիշտի Քարամյանը կրծքով պաշտպանել է Շուշին ու Հադրութը։ Արդեն կարող է մուշ բան էր հասնելու, որ դրա համար բերելես արիության մեդալով օծում է Արգիշտի Քարամյան, իր արիության մեդալով պարգևատրում է։ Հիմա էլ վաստակի համար, այդ ո՞ր վաստակի համար։ Քանի հատ գեներալի են, որ ասում է իր թիկունքից խփում են, են որ ասում է իր փախել են, են որ ասում է երկիրը թալանել տարել են, են որ ասում է երկրի բյուջեն ծակել կերել են, հնձել են երկրի բյուջեն, բա քանիսի ականջից կարողացավ բռնել քո Արգիշտի Քարամյանը, այդ ո՞ր վաստակի համար եք տենց վաստակաշատ, ասենք, մեդալակիրը, ո՞ր վաստակի համար է, լավ, իմանանք էլի, լուսավորենք, իմանանք, թե պատճառը ո՞րն է, որ մեդալներով այդպես օծել ես քո Արգիշտի Քարամյանին, այդ պատճառները մեզ են ներկայացրեք, որ իմանանք, և ասում եմ, սա կարուսել չի, որ ամեն աթորին պետք է հերթով տեղավորվի քո Արգիշտին, երևի շուտով տեղը տա գալու Նիկոլ Փաշինյան, չեմ զարմանա։ Տիկին Զարգարյան, պատերազմի թեման ամփոփելով անդրադառնանք նաև ազգային ժողովի աշխատանքներին։ Դուք երկար տարիներ լուսաբանել եք ազգային ժողովի աշխատանքները, և հարցս հետևյալն է ձեզ. արդյոք այսօրվա ազգային ժողովը առհասարակ համեմատելի է նախորդ ազգային ժողովների հետ։ Այստեղ ես Գալուստ Սահակյանին պիտի մեջբերեմ։ Շատ ճիշտ էր ասում Գալուստ Սահակյանը, որ ասում էր, ես մի հատ ուրիշ բան եմ։ Շատ Գալուստ Սահակյանավարի պատասխան, սա մի ուրիշ բան է։ Իսկապես ես ուզում եմ հասկանալ, սա քաղաքական մարմին է, թե այսպես տղայական ինչ-որ ռազմբորդաների այսպես մարտադաշտ։ Բեսետկայի տպավորություն է թողում առնվազը այս խորհրդարանը։ Իհարկե իմ քայլականների շնորհիվ, ես նաև բայց չեմ ողջունում և չեմ ծափահարում ընդդիմության աթոռները զբաղեցրած անձը, մենք ընդդիմություն չունենք, Իլոնա ջան, ֆիքս ենք, որ մենք ընդդիմություն չունենք, եթե մենք իրականում ունենանք ընդդիմություն, ընդդիմությունը իրեն պետք է դուրս դնի քաղաքական այս գործընթացներից, որն է պատճառը, որ ընդդիմությունը շարունակում է քաղաքական շունչ տալ այն իշխանությանը, որի դեմ իբրև թե անողոք պայքար են տանում։ Ես չեմ կարողանում հասկանալ, երբ որ այդ նույն ընդդիմությունը պահանջում է Եզանք Հերու Փեսու հրաժարականը, Կամեն Սիմոնյանի հրաժարականը, որի ստանը, երբ որ պետք է իրականում պահանջեն Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Ես չեմ զարմանում, որ Ալեն Սիմոնյանը այդ հայտարարությունն արել է, որովհետև այս իշխանությունը այդ հայտարարությունների կնքահայրն ու ջատագովն է։ Հիշում եք Աննա Հակոբյանը, երբ որ Նիկոլ Փաշինյանը եկավ և բազմեց իշխանական գահին, ինչ ասեց սպարապետուհին գլխավոր, ասաց, որ տղաները զոհվել են հանուն ոչնչի, այսինքն այն գլխից եկել էին արժեքները ոչնչացնելու, այն գլխից եկել էին մեր տղաների արյան գծված սահմանների, մեր տարածքների վրա տպավորությունն այդպիսինն է, որ եկել էին խաղադրույք կատարելու փաստորեն, ու հաջողվեց, ու հանուն ոչնչի փաստորեն։ Այո, այս մարդը գիտեր ինչ էր ասում, հիմա ես չեմ զարմանում, որ հիմա իրենց Ալենն է դա ասում գերիների հետ կապված, այո։ Բայց ես մի հատ հարց եմ ուզում տալ, Ալեն, իսկ դուք ընդհանրապես ով եք, եթե այդ պաշտոնը դուք այսպես թե այնպես վաղը կամ միսուրը այդ պաշտոնը չեք ունենալու, ով եք դուք, Ալեն Սիմոնյան, դուք ինչ վաստակ ունեք, դուք ով եք, որ գնահատական հնչեցնեք, ով է ձեզ տվել այդ իրավունքը, ես հասկանում եմ, ցավում եմ, ողբերգություն է, երբ որ ազգային ժողովի խոսնակի աթոռը զբաղեցրել է մեկը,
ով առհասարակ որևէ աղերս չունի այդ պատասխանատու պաշտոնի հետ։ Ես դա ցավով եմ ասում, բայց Ալեն Սիմոնյանին հարց եմ ուզում տալ, իսկ ով է Ալեն ներերություն Ալեն Սիմոնյանը, ով է նա։ Նա վաստակել է առհասարակ հայրենիքի մասին բարձրաձայնելուց։ Դու Ալեն Սիմոնյան, ճիշտ կանես, որ վիվարոիդ վիգենների հետ, այդ օլիգարխիկ կլանի հետ գնաս լամբադաներ պարելու փոմփոլիկներով։ Նորմալ է, որ 44-օրյա դաժան պատերազմի էջը դեռ չշրջելուց հետո, երբ որ այդ արյունը դեռ թաց է, երբ որ այդ վերքերը որևէ կերպ չեն սպիացել, ու դեռ հարց է, քանի տարի կպահանջվի, ինչքան ժամանակ մեզանից կպահանջվի, որ այդ վերքերը սպիանան, ես էլի եմ կասկածում, Իլոնա ջան, սպիանալու են թե ոչ։ Սա ուրիշ էջ ա եղել։ Սա ցեղասպանելու, հային ցեղասպանելու, եւս ցեղասպանության մեկ էջ ա եղել մեր համար, դաժան։ Եվ եթե այդ ամենից հետո, եւ եթե այդ իրականությունը նրանք կարողացել են մարսել, եւ Ալեն Սիմոնյանը իր վիվարոների, սեփականատերերի, վիգենների հետ տրամադրություններ ունի եւ նրա սիրտը պատրաստ է, որ նա պիտի գնա լամբադաներ պարի, այդպես լողազգեստներով գեղեցիկ աղջիկների ներկայությամբ եւ այլն։ Դրամատրության պարագայում նորմալ է, որ կերեվարված տղաներին պետք է պիտակավորեն եւ ասեն, որ նրանք առհասարակ իրենց համար գոյություն չունեն։ Ես դրան եի ուզում գալ, իսկ պարտված երկրի, պարտված իշխանության ներկայացիչը, ում իշխանության ղեկավարը եւ առհասարակ ձեր իշխանական թիմը, երբ որ գնում եւ կզում եք Ալիևի առաջ, դուք ընդհանրապես ինչ իրավունք ունեք նման արտահայտություններ անելու։ Ո՞վ է տվել ձեզ այդ իրավունքը։ Դուք գնացեք, շարունակեք կզել Ալիևի առաջ։ Դուք իրավունք չունեք մեր տղաների մասին խոսելու։ Դե հենց այդ է խնդիրը։ Ինչ գործ ունեն նրանք իշխանական աթոռներին, այս խայտարակ պատմությունից հետո, պարտությունից հետո, որ մի հատ էլ կարողանան մեր տղաներին պիտակավորել եւ կանխական հայտարարություններ անել, կանխակալ որակավորումներ տալ, երբ որ չկա որևէ ապացուցողական բազա, չկա, երբ որ մեր տղաների հա դիրքեր գերեվարվելու հանգամանքների հետ կապված, այո, ես նորմալ եմ համարում, որ եթե կա իրականում նման խնդիր, որ եթե իրականում մեր տղաները դասալիք են, լքել են դիրքերը, իրականում գերեվարվել են այնպիսի պայմաններում, որ պիտի հետագայում կանգնեն օրենքի եւ արդարադատության հետ պիտի առերեսվեն, ես դեմ չեմ ամենևին դրանում, բայց այս արտահայտությունները, Ալեն Սիմոնյանի արտահայտությունը բոլորովին էլ պատահական չեմ համարում, որովհետեւ ինչ է նշանակում երկրի ղեկավարը, ով այս պահին նստում է բանակցային սեղանին, եւ դա էլ մեր ցավն ու հայտարարությունն է, ես էլի պիտի ասեմ, նույն Նիկոլ Փաշինյանի շուրթերից պիտի պարտադիր հնչել այդ հայտարարությունը, որ տղաները գալու են եւ մեր հայ ռազմագերիները դատվելու են եւ օրենքի առաջ են կանգնելու Հայաստանում։ Այսինքն մեր տղաները վատի ու վատարագույնի ընտրության առաջ են կանգնած, եւ մի բան էլ ասեմ, Նիկոլ Փաշինյանը ինչ է ճանապարհը նոր բացում, նորից մանդատը տալիս Ալիևին, եւ տղաներին կներեք արտահայտությանս համար ներեգություն եմ խնդրում, բայց պիտի ասեմ, տղաներին կեր ա դարձնում Արնախում Ալիևի բերանում պատճառը, եւ էլ ավելին ասեմ, ավելի վատն ասեմ, որ նաև այստեղ հնարավորության եւ ճանապարհ ա թողնում տղաները մտածեն երրորդ երկիր տեղափոխվելու մասին։ Այո, դե եթե եւ չզարմանանք, որ մի գեղեցիկ օր մեր տղաները կգերադասեն տեղափոխվել երրորդ երկիր եւ չվերադառնան Հայաստան։ Եւ նաեւ Նիկոլը իր այս հայտարարություններով ու նաեւ Ալենը իր այդ հայտարարություններով կտրում են միջազգային կառույցների ձեռքերը։ Այսինքն չգնալ գերիների խնդրի հետևից։ Այսինքն իրենք ամեն ինչ անում են, որպեսզի Ալիև մարդասպանը, ագրեսոր Ալիևը կարողանա իրեն կոմֆորտ զգալ եւ բանակցային սեղանին, եւ բանակցային սեղանից դուրս։ Այսինքն գերիներն այլևս խնդիր չդառնան մեզ համար։ Միանգամից շղթաները ձերբազատում է Նիկոլ Փաշինյանը, այդ շղթաներից ազատում է բարեկամություն որոնող թուրք ադրբեջանական այդ տանդեմին, ազատում է այդ խնդիրներից, որովհետև այն ինչ խոսում ենք մենք Ադրբեջանի Ալիևյան այդ
մարդասպանների այդ կլանի մասին, այդտեղ թուրք-ադրբեջանական տանդեմն է միշտ էլ աշխատել, դա նորություն չի, նոր բան չի, բոլորս էլ այդ մասին գիտենք։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, ինչ է անում Նիկոլը, փոխարենը գնան մեր տղաները, այդ Նիկոլը չէ, որ ասում էր, տղաները մեզ կներեն, կսպասեն։ Նիկոլ, իսկ կարող ես վախենում ես, որ տղաները հետ գան, այդ կտանքներից հետո կարող է քեզ չներեն, երբ որ գերին տղաների անում եք տալիս։ Մի փոքր երկար մտածեք, որ տղաներին շարունակում եք թիրախավորել ձեր փնթի հայտարարությունների շնորհիվ, ձեր փնթի քաղաքականության շնորհիվ մեր տղաներին շարունակում եք էլ ավելի թիրախավորել։ Սա ոչ Կոշի քրեակատարողական հիմնարկն է, սա ոչ Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկն է, ոչ էլ Գորիսի Կրիտինա, Նիկոլ Փաշինյան։ Սա այն հիմնարկը չի քրեակատարողական, որտեղ օրենքով գողեր լինեն ու փափուկ պայմաններ կարողանան ապահովել այս պարագայում արդեն ռազմագերու համար։ Սա այն գողերը չկան, օրենքով գողերը չկան այդ քրեակատարողական հիմնարկներում, որ հետո մեկ-մեկ կիրակի օրերին ասում են Շիրիմին այցելում ես օրենքով գողերից մեկի։ Մեր տղաների համար այդ պայմանները չկան, մեր տղաները երկանում են, պատմում են, ներկայացնում են իրավիճակը, թե ինչ դժողքի միջով են անցել, թե ինչ կտանքների են ենթարկվել եւ ինչ խոշտանգումների են ենթարկվել մեր տղաները։ Խելքներ, գլուխներ թավաքեք եւ արտահայտություններ անելուց առաջ 7-ը չափեք, նոր մեկը կտրեք։ Նրանք ասում են, որ պատրաստ է իր որդուն Աշոտ Փաշինյանին հանձնել։ Այսինքն սա ի՞նչ է, պոպուլիզմի հերթական չստացված, հերթական մասկարադը, հերթական կլոունադան է սա, որովհետեւ հետո գիտեք ինչ, չի հասկացվում Նիկոլ Փաշինյան, որ հակառակ կողմում արձագանքներ չկան Աշոտ Փաշինյանին գերիներով փոխանակելու հետ կապված։ Օրինակ աներձակի տարաչարկի Փաշինյան Նիկոլ, կամ ընտանիքի այլ անդամների ուղղությամբ փորձի հիմա այլ խաղադրույքը փոխել, կարող է արձագանքներ լինեն, չի իմացվի։ Աներձակի հետ կապված Ալենի հետ փորձի փոխես մեր գերի տղաներին, հենա փոխի հայտարարությունների տեքստը, տեսնենք ինչ հաստացվում։ Գնում գալիս ինքն իր տղային զորով ավտոմատ թիրախա դարձնում էս հասարակության համար, մի հասարակության, որն այսօր ասում եմ, շատ բևեռացված է, շատ հուսահատ է, շատ անորոշության ծիրում է եւ անընդհատ ինքն իր տղային զորով, իր իսկ սեփական ձեռքերով իր որդուն թիրախի տակ շարունակում է պահել նույն Նիկոլ Փաշինյանը։ Ես ուղղակի ուզում եմ փաստարկված ներկայացնել, որ այն ինչի մասին Նիկոլ Փաշինյանը խոսել է, հակառակ ուղղությամբ գնացել է։ Այդ դիջիթայլում ոչ շնորի համար են պետական համարանիշներով ընդամենը օրեր առաջ նորից ֆիքսել ենք, մենք այդ մասին արդարացել ենք, նորից շարունակում են նստեցում, իջեցում կատարել կոդստերը։ Այդ ոչ շնորի համար է, այդ ինչ հսկայական աշխատավարձների մասին է խոսքը գնում։ Եվ ավելին ձեզ ասեմ, մենք գրել էինք այն մասին, որ մեքենայի շարժիչը միացված մնում է այնքան ժամանակ, մինչև որ Մարիամ Փաշինյանը աշխատանքից փաստորեն աշխատանքային ժամը վերջանում է եւ ժամանում է երևի հավանաբար իրենց առանձնատուն սիրելի։ Եվ բացի դրանից, ինչ է, Մարիամ Փաշինյանը կարող է լավ 4 թուղթ աբրնում, ասենք, դիջիթայնում, որ այդպես որոշեցին տեղավորել, որոշեց հենց այդտեղ տեղավորվել եւ գումարբազության դեմ պայքարող Նիկոլ Փաշինյան։ Ինչ գումարբազության դեմ է իր դու պայքարում, այն ինչի դեմ ինքը եկել են պայքարելու, նա հակառակ իրենք են դրա մեջ, դրամաբանորեն հակառակ ուղղությամբ նա շարունակում է փաստորեն գործել։ Տիկին Զարգարյան, անդրադառնանք նաեւ Երևանի քաղաքապետ դերասան Հայկ Մարությանի շուրջ ընթացող զարգացումներին։ Եվ մի շտկում եմ անեմ, կներեք Իլոնա ջան, ձեզ ընդհատելու համար, այստեղ մի բան էլ, այդ նույն գումարբազության դեմ պայքարող Նիկոլ Փաշինյանին ուզում եմ ասել, երբ որ մեր անչափահաս երեխաները, երբ որ ուղևորը օգտվում է այդ ձեր տրանսպորտից քաղաքային, այդ մոգոների, վիվարոների գովազներով տեղափոխում են, այդ նույն գովազներով մատաղ սերնդին, փաստորեն ամեն առավոտ մատաղ սերունդը օգտվելով այդ տրանսպորտային միջոցներից անընդհատ առերեսվում է այդ գովազդային վահանակների հետ, այսինքն խրախուսում են Նիկոլի ասած խումարբազությունը։ Հասկանում եք խնդիրը որն է։
Տիկին Զարգարյանը անդրադառնանք նաև Երևանի քաղաքապետ դերասան Հայկ Մարությանի շուրջ ընթացող զարգացումներին։ Մենք վերջին օրերին ականատես ենք լինում, որ իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության ավական ու անդամները անվստահություն են հայտնում։ Ի դեպ, սա նախադեպային է Հայաստանի Հանրապետության համար, երբ քաղաքապետի իրավիճակը որևէ իշխանության օրոք նման բան տեղի չի ունեցել։ Պաշտոնավորումը չլրացած անվստահություն է հայտնում քաղաքապետի նկատմամբ։ Ինչ գնահատական կտակ, որովհետև կարծես թե այդ անվստահությանը զուգահեռ Հայկ Մարությանը, ինչպես դուք ձեր խոսքում նշեցիք, շարունակում սրբադասման ինչ-որ գործընթաց է իրականացվում Հայկ Մարությանը։ Դե գիտեք ինչ, շատ ցավով պիտի արձանագրենք մի փաստի մասին, մի իրավիճակի մասին, որ մենք հիմա ապրում ենք այնպիսի մի ժամանակահատվածում, մի ժամանակներում, որ անդադ, երբ որ ինչ-որ մեկին փորձում են զոհ դարձնել արհեստականորեն, չակերտավոր ասեմ, անմիջապես այդ զոհի շուրջը հասարակությունը այսպես միանգամից առավել հասարակությունը… Բայց արդյոք Հայկ Մարությանը զոհ է։ Իհարկե զոհ չէ Հայկ Մարությանը։ Պարզապես ասում եմ, հասարակությունը սովոր է անընդհատ փնտրել զոհեր, եւ այդ զոհի շուրջ արդեն փորձել այսպես նոր շունչ տալ, թեվ տալ, հա, մխիթարել, այսպիսի մի իրավիճակի հետ մենք հիմա գործ ունենք, եւ դա էլ լավորիս չէ, որ մենք ունենք այդ իրավիճակը, որովհետեւ այդ նույն Հայկ Մարությանը, դա այն նույն Հայկ Մարությանն էր, որ ոսկե սարեր էր խոսք տալիս, նոր Երևանի մասին էր խոսում, ներդրումների մասին էր խոսում, Երևանը անճանաչելի դարձնելու մասին էր խոսում։ Ինչ էր ասում նույն Հայկ Մարությանը, երբ որ եկավ իշխանության եւ կենտրոն համայնքի իրենց այդ թաղային իշխանիկը վերկացավ, ասեց, որ դուք չեք ճանաչելու փաստորեն ազատության հրապարակը, անճանաչելի է դառնալու։ Ճիշտն ասած, շատ հաճախակի մենք քայլում ենք միասին ազատության հրապարակով, շատ հաճախակի ամենատարբեր սրճարաններում տեսնում ենք, թե դուք ինչպես եք երեկոյան դիրքավորված, եւ ոչ մի բան չի փոխվել, նույնն է։ Ոչ մի բան չկա փոփոխված, ասում եք անճանաչելի է, ճիշտ ասած ճանաչում ենք։ Ամեն անգամ շրջելիս մենք շատ լավ ճանաչում ենք, որ դա մեր այդ նույն ազատության հրապարակն է։ Այսինքն միայն ջազվե սրճարանի շուրջ պիտի ինչ-որ այդ հերթական թատրոն այդ ներկայացումը խաղայիր Հայկ Մարության։ Ջազվեն էր քեզ խանգարողը։ Միայն ջազվեի համար է իր եկել, որպեսի ջազվեն քանդեիք եւ փորձեք հերոսանալ, որ կարողացաք ահա մոտենալ դուք հայտնի այդ ջազվե կոչվող այդ սրճարանին, կարողացաք մոտիկ գնալ։ Հիմա էլ տեսեք ինչ ասում նույն Հայկ Մարությանը։ Էդ է նույն Հայկ Մարությանն է, պետք չի սրբացնել, պետք չի Հայկ Մարությանին զոհ դարձնել։ Պարզապես Հայկ Մարությանին գառնիկից փորձեցին կերտել Հայկ, հետո ընդդիմադիր կոչվածները արդեն Հայկ Մարության, չգիտես ինչու, ընդդիմադիր այդ շերտի, նրանց այդ ասոցացվող ամենատարբեր հարթակներից նաև, հա, Հայկը դարձավ Հայկ Մարության, չգիտես ինչու եւ ինչպես։ Այդ կա, Հայկոն դարձավ Հայկ Մարության։ Հիմա նորից Նիկոլը Հայկ Մարությանին վերադարձնում է սուպերմամայի գառնիկի կարգավիճակին է փորձում վերադարձնել, եւ այստեղ ասեմ, որ նույն Հայկը կարծես թե ըմբոստանում է, եւ ընդդիմությունն էլ նրան այսպես զրահապատել է։ Ընդդիմությունը չի կարողանալ զրահապատել Հայկ Մարությանին, որովհետև Նիկոլ Փաշինյանը, մենք հասկացել ենք, որ նա իր վախերը որևէ կերպ չի կարողանում զսպել, եւ մինչեւ որ Նիկոլ Փաշինյանը չհասնի վերջնական օպերացիային, վերջնական արարին, նա իր տեղը հանգիստ նստողը չէ։ Բոլոր դեպքերում սա ֆիքսենք, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող այդ վախերով ապրել, հասկանալով, որ Հայկ Մարությանի հետաքրությունները, ինչպես իրենք են ասում, կարող են այլ քաղաքական ճամբարներում նա կարող է օրինակ դեգերել։ Ես չեմ ասում, որ դա իրականում այդպես է, որովհետև հերքում է Հայկ Մարությանը, բայց նույն իշխանությանը գից իշխանամերձ այլ քաղաքական ուժերի ներկայացիչներ շարունակում են մեսիջներ ուղարկել, հայտարարություններով փաստում են այդ տարածված։ Դե ընդդիմության այդ պաշտպանությունը, փայփայելը, այդ փայփայման գործընթացը բոլոր դեպքերում հարցերի տեղի տալիս է, որովհետև այդ նույն ընդդիմության ներկայացիչները ժամանակին գիտենք, թե ինչ կերպ էին բմբլահան անում այդ նույն իրենց ասած Հայկոյին, սուպերմամային գառնիկին, եւ նույն Հայկ Մարությանը թվարկեք, մատնանշեք, որևէ քայլ, որևէ որոշում, որևէ գործողություն, հա, այս վերջում մի քանի այսպես խմբականակ ավտոբուսներ տեղ հասան,
դրանք էլ նախապես պաստորեն ասացին, որ պլանավորված պաստորեն, ինչքանով որ հասկացանք, նախապես պլանավորված գործընթաց է եղել, բայց ինչևից է, մինչ այդ ավտոբուսի խմբականակի տեղ հասնելը, ինչով է աչքի ընկել Հայկ Մարությանը, նրանով որ գնում են խեղճ ու կրակ, ես այդ մասին էլ կգամ, բայց նույն խեղճ ու կրակ կրպակատերերին ինչ են անում, ապամոնտաժում են, ջարդ ու փշուր են անում այդ մարդկանց մի փոքրիկ այդ կրպակի, այդ կրպակով ապրող, հացի խնդիր լուծող, հա, մարդուն այդ կրպակների այդ ապամոնտաժման այդ ներկայացումը, այդ շոուն, որ բեմադրեցին, ուրախացան, ինչպիսի, տեսեք ինչ պաթոս կար, ինչ ուրախություն, ոգևորություն, որ կարողանում էին մարդկանց այդ հացի փոքրիկ այդ երակը այդպես ջնջել, բնաջնջել, բայց ահա տեսեք այդ նույն Հայկ Մարությանը, ահա Դվինի սեփականատեր Արտակ Թովմասյան, հա, եթե չեմ սխալվում, իդեպ այդ խնդրի հետ կապված բազում անգամներ նաև բարձրաձայնել է մեր բոլորիս կողմից շատ հայտնի ռազմական ոստիկանության նախկին աշխատակից Վարդան Ղուկասյանը, ես իդեպ վերջին նա շատ է խոսել այդ մասին, որ իրական, հա, իմիջալուց ասեմ, որ ի տարբերություն ուժային կառույցների, այսօր եթե Հայաստանում կամի կառույց, կամի այսպես ասեմ, հա, զսպող օղակ, զսպիչ օղակ, վերահսկող օղակ, համենայն դեպս եթե կամ մեկը, որ կարողանում է ինչ-որ առումով սթափեցնել, այո, ինչու՞ չէ նաև հաջողության հասնել, մարդը կարողացավ ի վերջո բյուջե գումար վերադարձնել, կարողացավ մեր վարպետի Ջիգարխանյանի, մեր սիրելի Արմեն Ջիգարխանյանի պաստորեն Շիրիմի խնդիրը տեսանք, որ լուծվեց մեր հարևան դաշնակից Ռուսաստանի տարածքում, մարդը կարողանում է եւ ի վերջո պատահական չէ, որ բազմաթիվ կոռուպցիոներից, հանցագործներից տուժած մարդիկ դիմում են հենց պարոն Ղուկասյանին եւ ոչ թե Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը կամ այլ իրավական արձանագրված փաստ է, որ այսօր էլի եմ կրկնում, նույն ուժային կառույցները ըստ էության նրանց ձեռքերը, ոտքերը հավանաբար կապված են եւ նրանք որևէ առումով փաստորեն կեսունակ չեն, աշխատունակ չեն եւ պաշտպանություն, այո, տեսնում են պաստորեն Հանրային Ձայնի եւ նույն Վարդան Ղուկասյանի պաստորեն այդ հաղորդաշարի շրջանակներում եւ մարդը կարողանում է զսպող, զսպաշապիկ լինել այս խայտարակ իրականության պայմաններում եւ վատ չէր լինի, որ Վարդան Ղուկասյանի նման կադրերը այո լինեին իրավապահ համակարգում։ Տիկին Զարգարյան, ասացիք, որ կխոսեք ներդրումների հետ կապված։ Ներդրումների հետ կապված, Իլոնա ջան, ես ուզում եմ օրինակը բերել հենց իմ օրինակով, երբ որ նոր եկել էին այս Թավշյա իշխանավորները, իշխանության էին երբ որ եկել, մենք եվրոպական երկրի դեսպաններից մեկի հետ եւ Չեխիայի ժամանած գործարարների ուղեկցությամբ անձամբ ինքս եմ նրանց տարել կառավարություն, քանի որ այդ էտապում խոսում էին, որ բոլորը կարող են գալ, ներդրումներ անել, նպաստավոր պայմաններ կարող են ապահովել, վագրային թռիչքային աճի մասին էր բարձրաձայնում Նիկոլ Փաշինյանը, ես ինքս եմ նրանց տարել կառավարություն, մարդիկ ներկայացրել էին կոնկրետ փաթեթ, կոնկրետ լուրջ ներդրումային ծրագրով, մի քանի անգամ նրանք եկան Հայաստան եւ գնացին, եւ երբ որ Արարատ Միրզոյանի կողմից, այո, ես հանուն արդարության պիտի նշեմ, որ նա բավականին այսպես չասեմ ընդառաջ գնաց, բայց առավել շահագրգռված էր, հա, հետաքրված էր այդ ներդրումների փաթեթով, որ դա իրականում կարող է մեր տնտեսական կյանքում որևէ դրական առումով կարող է որևէ դրական ակնկալիք ունենանք, նա որոշակի քայլեր, որոշակի այսպես դրական դինամիկա եղավ Արարատ Միրզոյանի կողմից, բայց երբ որ հասավ քաղաքապետարանին, մենք ստացանք արձագանք, որ այո, կարող են գալ այդ Չեխիայի ժամանած այդ գործարանները կարող են ներկայանալ այդ բանակցային խոսակցությանը, հանդիպմանը, այդ ու նաև եվրոպական երկրի դեսպանը, ում հետ ես չեմ թաքցնում, մենք ունենք շատ նորմալ հարաբերություններ, նա այդ կոնկրետ այդ դելեգացիայի այդ կազմի հետ կապված մարդիկ կոնկրետ մեզ էին վստահել, որ մեզ էին դիմել, քաղաքապետարանից ասացին, որ այո, կարող է այդ դելեգացիան գալ եւ մասնակցել բանակցությունների, բայց առանց լրագրողի մասնակցության, այնինչ տվյալ դեպքում ես կոնկրետ ոչ թե լրագրող էի, այլ կոնկրետ Հայաստանի Հանրապետության քաղաքացի էի, որը որ փորձում էր իր երկրի համար ինչ-որ մի լավ բան արած լինել, այսինքն այդ ներդրումներից բացառապես շահելու էր Հայաստանը
Նիկոլի իշխանությունը, այլ ոչ թե Գահանե Զարգարյանը կամ որևէ մեկը։ Այսինքն մեր խնդիրը ներդրումային այդ ծրագիրը, այդ փաթեթը կյանքի կոչելն էր։ Տիկին Զարգարյանը առադառնանք նաև տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին և հետընտրական զարգացումներին, որովհետև մենք տեսնում ենք, որ որոշ համայնքներում հետընտրական կրքերը դեռևս չեն հանդարտվում։ Ինչ գնահատական է ձեր հարցին փորձեմ պատասխանել, ինչով է տարբերվում Նիկոլ Փաշինյանը նախկիններից, չնայած նախկինները նման բաներ չեն արել այս տեսակ փաստորեն կոպտագույն և այս տեսակ փաստորեն խայտարակ ռետորաբանությամբ նրանք չեն առաջնորդվել, խոսել են հա ընտրակաշարտների մասին, ընտրախախտումների մասին, ընտրակեղծիքների մասին, բայց այն Նիկոլ Փաշինյանը, ով ժողովրդավարության ջատագով էր իրեն հրճակել և պատարոտում էր իրեն, որ ահա գալիս է նախկինների դեմ պայքարելու և փաստորեն ազատվելու իր մատնանշած արատավոր բարքերից և այլն, մենք տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը շարունակում է ինտենսիվորեն պայքարել ինքն իր սեփական վախերի դեմ, այսինքն Նիկոլ Փաշինյանի համար այսօր հաղթանակած ձայների մեծամասնությամբ հաղթանակած ցանկացած խոշորացված համայնքի ղեկավար, ցանկացած այդպիսի մեկը, ցանկացած մարդ փաստորեն, ով Նիկոլ Փաշինյանը տեսնում է, որ ունի հստակ ժողովրդի ձայնը, վստահությունը, դա Նիկոլ Փաշինյանի համար այսօր լրջագույն խնդիր է, այնպիսի տպավորություն է, որ Արցախյան հիմնախնդրից առաջ Նիկոլ Փաշինյանի համար այսօր գերակա խնդիր է դիմերի դեմ հայտարարված այս խայտարակ պայքարը։ Ինչ ստացվեց նույն Վանաձորում Մամիկոն Ասլանյանի ջախջախիչ, այո, սպանիչ հաղթանակը մնաց այսօրվա իշխանականների կոկորդում։ Նույն Մամիկոն Ասլանյանը հավաքել էր, եթե չեմ սխալվում, 12814 ձայն, և ինչ է անում Նիկոլ Փաշինյանը, եթե նա իր հյուրայինը չէ, եթե նա իր ԿՊԱ-ականը չէ, այդ դեպքում Նիկոլ Փաշինյանը փորձում է, այո, ճիշտ են այն որակավորումները, որ բանտարկում է այդ ձայները։ Այսինքն, եթե նույն Մամիկոն Ասլանյանը պաշտոնական դիրքի չարաշահման հետ կապված դուք այդ օպերատիվ տվյալները հենց հաղթանակի հաջորդ օրը իմացաք, հենց հաղթելու հաջորդ օրը իմացաք, որ պաշտոնական լիազորությունները չարաշահել է Մամիկոն Ասլանյանը, բայց Նիկոլ Փաշինյան 3 տարի շարունակ ամենախոշոր շնաձկների անուններ էիր հնչեցնում, ամենախոշոր կոռուպցիոներների անուններ էիր հնչեցնում, ազգային ժողովից, դրանից հետո 18 թվականի քո թավշյա իշխանափոխություն ասված այդ օրերին, ինչ անուններ էիր տալի, այդ ում հետևից էիր դու գնալու, մոռացել ես ոնց որ, հա, այդ մոնումենտի այդ տարածքը թաղամասը այլևս մոռացել ես, այդ որ հայտարարում էիր մոնումենտը կոռուպցիա է բաց երկնքի տակ, օրինակ այդ մոնումենտի դղյակներից մեկում Նիկոլ Փաշինյան մեզ հասած տեղեկությունների համաձայն ժամանակին բավականին լուրջ և պատասխանատու պաշտոն զբաղեցրած կարկառուններից մեկի առանձնատանը, օրինակ, տեղադրված են 90,000 եվրո արժողությամբ մի քանի հեռուստացույցներ, այդ առանձնատանը, այսինքն այդ գումարներով հնարավոր էր օրինակ մեր բանակը կարող էին օրինակ զինել, այդ գումարներով կարող էիք զրահաբաճկոններ օրինակ ձեռք բերել Նիկոլ Փաշինյան, բա գնացիք այդ ձեր ասած պաշտոնյաների, նախկին պաշտոնյաների, կերակրատաշկից օգտվածների հետևից կարողացար գնալ Նիկոլ Փաշինյան, կարողա՞ չէր թողնում Արթուր Դավթյանը, որ գնայիք նրանց հետևից, բա գնայիր այդ քո թվարկած կարկառուն չինովնիկների հետևից, այսինքն այն տեղական ինքնակառավարման մարմնի ներկայացիչը, որը հստակ վայելում է ժողովրդի վստահությունը, ժողովրդի աջակցությունը, այդ քվեն մնում է ձեր կոկորդին, ինչը որ տեղի ունեցավ նույն Մամիկոն Ասլանյանի դեպքում, եթե Մամիկոն Ասլանյանը կրկնում եմ հանցագործեր, նա մեղադրվում էր կոռուպցիայի, պաշտոնական դիրքը չարաշահելու և այլնի մեջ, թող իր այդ մեդալակիր պաշտոնյաները թող ժամանակին գնային այդ նույն անձանց ետևից, այլ ոչ թե հաղթանակի հաջորդ օրը անմիջապես ձերբակալություններ և ձերբակալությունների շքերթի հետ մենք գործ ունենք, և այս պարագայում էլ ասում եմ, որ նույն Մամիկոն Ասլանյանն էլ բացառություն չէր, որ նա փաստորեն ասում եմ բավականին ջախջախի չաղթանակ տարավ, և դա չկարողացավ Նիկոլ Փաշինյանը մարսել, որովհետև այդ ձայները, այդ ձայների ճնշող այդ
մեծամասնությունը Նիկոլ Փաշինյանի համար խնդիր է, քանի որ նա իր յուրայինը չէ Մամիկոն Ասլանյանը։ Իսկ եթե Մամիկոն Ասլանյանը հանցանք է կատարել, որևէ մեկս չենք մենք բռնանում Նիկոլ Փաշինյանի ուժայիններին ցանկացած ցանցագործի ետևից գնալու, բայց ինչու հենց հիմա այ խնդիրը սրանումն է։ Եթե սա քաղաքական հետապնդում չէ, եթե սա քաղաքական կոմպոնենտներ չի պարունակում, եթե չունի քաղաքական ենթատեքստ, ինչու հիմա գնացին առհասարակ բոլոր տեղական ինքնակառավարման ընտրություններում մենք տեսանք, թե ինչպիսի խայտարակ փաստորեն սցենարով առաջնորդվեց իշխանությունը։ Անդրադառնանք նաև Միջանցկի հետ կապված խնդրին, թեև Նիկոլ Փաշինյանը փաստում է, որ միջանցք առհասարակ չկա, սակայն Թշնամական երկրի ղեկավարը շարունակում է Ալիևը շարունակում է պնդել, սիրելի Իլոնա, ամենատարբեր հարթակներում, որ Զանգեզուրի միջանցքի խնդիրը գրեթե լուծված է։ Նիկոլ Փաշինյանը եւ իր իշխանականները շարունակում են իրենց պատառոտել, որ միջանցքի մասին խոսք չկա, այլ խոսքը գնում է ճանապարհի մասին։ Ես շատ ուղիղ հարց եմ ուզում տալ Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյան, եթե իրականում Զանգեզուրի միջանցքի խնդիրը դրված չի այսօրվա քաղաքական օրակարգում, դրված չի այսօր արտաքին քաղաքական այս փաստորեն ծիրում, արտաքին քաղաքական գործընթացների ծիրում, եթե դրված չէ Զանգեզուրի միջանցքի խնդիրը, ապա դու ունեցիր համարձակություն, ունեցիր կեպկատ վերցրու եւ փորձի միջազգային լրատվամիջոցներից մեկի առաջ իլուր աշխարհի հրապարակավ հայտարարել, որ Ալիև Կոչեցյան, Ալիև Մարդասպան, Զանգեզուրի միջանցքի խնդիր չի կարող լինել։ Հայտարարի իլուր աշխարհի, որ դու դուրս ես գալիս բանակցային գործընթացից, եթե նա շարունակելու է պնդել Զանգեզուրի միջանցք փաստորեն եզրույթը։ Եթե նա շարունակելու է պնդել եւ շարունակելու է տենչալ, թե ինչ կերպ է կարողանալու փոկել Զանգեզուրի միջանցքը, ինչ կերպ է կարողանալու փոկել հայի ողնաշարը եւ ինչ կերպ է կարողանալու առհասարակ Հայաստանի պորտալարը փոկել։ Եվ մի մոռացիր Վազգե Սարգսյանի սպարապետի խոսքերը, Նիկոլ Փաշինյան։ Ես հասկանում եմ, որ հիմա գյադաների ժամանակն է, այն որ խրողդ քայլերով գնում գալիս եք։ Հասկանում եմ, որ հիմա գյադաներն են եկել իշխելու։ Հասկանում եմ, որ գյադաների պատճառով մենք երկիր ենք կորցնում, հայրենիք ենք կորցնում, շարունակում ենք կորցնել, բայց մի մոռացի սպարապետ Վազգե Սարգսյանի խոսքերը, որ մեղրին Նիկոլ Փաշինյան մի օր կարող է պայթել Երևանի սրտում, այդ խոսքերը չմոռանաք երբևէ։ Եվ դուք շատ լավ գիտեք, թե դուք հիմա ինչ կերպ եք ձեր վիզը ծռում, եւ ձեզի գիտություն, որ մեր երեք նախագահներն էլ նորանկախ Հայաստանի պատմության ընթացքում, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, իհարկե սպարապետ Վազգեն Սարգսյանի առաջնորդությամբ, եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, հետագայում եւ նույն Քոչարյանը, եւ նույն Սերժ Սարգսյանը, երրորդ նախագահը, նրանցից եւ որևէ մեկը վիզ չի ծրել Ալիևի առաջ։ Այդ Ալիևյան կլանն է վիզ ծրել, այդ Ալիևյան կլանն է խնդրել, որ Հայաստանի նախագահները հեգնանքով չվերաբերվեն այդ նույն Ալիևին, որ բանակցային սեղանում նրանց չապտակեն, չնեղեն։ Նիկոլ Փաշինյան, այստեղ տարանջատում, հա, եկեք մտցնենք, թե իրականում ովում առաջ է գլուխ կախում, ովում առաջ է վիզը ծռում։ Եվ եթե այսօր մեկը կա, որ վիզա ծռում Ալիևի կլանի առաջ, դա դուք եք եւ ձեր իշխանությունը, դուք եք եւ ձեր իշխանականները, այն իշխանականները, այն քո ազգային ժողովի խոսնակ Ալեն Սիմոնյանը, ով այսօր զբաղված է լրագրողների աթոռները գողանալով, զբաղված է լրագրողներին պիտակավորելով, Ալեն Սիմոնյան ասում է, ոտքի չեն կանգնում։ Ինչի դու գրզոյի մոտ կարող ա ամեն օր ոտքի ես կանգնում։ Կարող ա նման խնդիր կա, սովորություն ա, էլի իմանանք։ Առհասարակ ով ընդհանրապես ո՞ր իշխանության օրոք են լրագրող, այդ սպարապետ Վազգեն Սարգսյանն է իր, հայրենիքը ազատագրած Մոնթեն է իր, Լեոնիդ Ազգարդյանն է իր, ո՞վ էի դու, ո՞վ էի դու, որ քո առաջ պիտի լրագրող կամ ես ինչ մշակույթ ա։ Տիկին Զարգարյան, 2018 թվականին, երբ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, մենք տեսնում էինք, որ նա ինչ լոզունգներով էր գալիս իշխանության, որ բոլորս վարչապետ ենք, որ ազատ խոսք այլևս երբեք չպետք է ճնշվի, որ յուրաքանչյուրի խոսքը վարչապետի խոսքին համարժեք խոսք է, բայց մենք տեսանք այս 3 տարիների ընթացքում ականատես ենք լինում, թե ինչպես է ճնշվում ազատ խոսքը, մամուլը, լրատվամիջոցները փորձում են ամեն կերպ մամուլին, լրատվամիջոցներին եւ առհասարակ ազատ խոսքը ճնշել։
դրան միտված եղան մի շարք նաև օրենսդրական փոփոխություններ իշխանականների կողմից, զանգվածային լրատվության օրենքում փոփոխություն եղավ եւ անանուն աղբյուրից լրագրողը չպետք է օգտվի, եթե օգտվում է ուրեմն պարտավոր է բացահայտել իր աղբյուրը։ Ես այստեղ կներեք, եթե ձեզ ընդհատեմ, քանի որ դուք հասակ ամենակարևոր կետին, որի հետ կապված ես հարց ունեմ եւ այդտեղից եթե թույլ տաք ես ձեզ կպատասխանեմ։ Հանրապես ցանկացած երկրում ժողովրդավարության ցուցիչը ազատ խոսքն է եւ 4 իշխանության փաստորեն կարգավիճակով պայմանավորված մենք կարող ենք խոսել տվյալ երկրի ժողովրդավարության արժեքների, Նիկոլի Քարոզած այդ ժողովրդավարության փաստորեն արդյունքի մասին մենք կարող ենք խոսել։ Ես հասկանում եմ, որ Նիկոլ Փաշինյանը ունի նաև առանձնահատուկ վախ 4 իշխանության եւ առհասարակ ԶԼՄ-ների ներկայացուցիչների նկատմամբ, որովհետեւ նա շատ լավ գիտի, ինչ ասել է 4 իշխանություն եւ շատ լավ գիտի 4 իշխանության ուժը, շատ լավ գիտի 4 իշխանության հզոր խոսքի արժեքը։ Այդ իսկ պատճառով նա առանձնահատուկ վախ ունի հենց 4 իշխանությունից։ Ինչ վերաբերվում է այդ աղբյուրներ մատնանշելուն, իրենք փորձեցին ամենատարբեր փաստորեն տարբերակներով, այո, ռեպրեսիաների, ճնշումների դաշտ անել լրատվամիջոցի ներկայացուցիչներին եւ դատավարական գործընթացներ սկսելով նույն իրավունքնել, դուք էլ բավականին երկար ժամանակ չմոռանանք հայտնի մականունավոր Հայկ Սարգսյանի հետ ինչպիսի բախումներ եղան եւ այլն, եւ այնպես չի, որ որևէ մեկը դրանից, այսպես ասեմ, ապահովված է։ Այսինքն նրանք փորձեցին ամեն կերպ լրացնել ազատ խոսքը։ Ես չեմ ասում, որ ազատ խոսքը մենք պիտի շփոթենք գրեհկության, չգիտեմ, հա, ապատեղեկատվության, վիրավորանքի, բնավ։ Խոսքս նրա մասին է, որ առհասարակ այս մարդիկ վախեցած են այն մարդկանցից, ովքեր իրականում կարողանում են հանրությանը ներկայացնել ռեալ իրավիճակը, կարողանում են հասարակության ձայնը լսելի դարձնել, ամփոփելով հասարակության ներսում առկա իրական տրամադրությունները, այսինքն իրական լրագրողները, անվախ լրագրողները, այսպես ասեմ, խիզախ լրագրողները, ովքեր կարողանում են այդ բացերի մասին հրապարակայնորեն խոսել, խնդիր են այս մարդկանց համար։ Ինչա նշանակում աղբյուրի մասին խոսում է մեկը, ով իր սեփական, իրեն պատկանող սեփական լրատվամիջոցով, երբ որ եկել էր նոր-նոր իշխանության, հրապարակում են Արցախի հերոս Մանվել Գրիգորյանին ներքնաշորերով ԿԳԲ-ի, այսպես ասած, պատվալից, լուսանկար հրապարակեց, դուք Նիկոլ Փաշինյան, ձեր սեփականություն հանդիսացող լրատվամիջոցը հրապարակեց լուսանկար Արցախի հերոս Մանվել Գրիգորյանին, հերթական անգամ փորձեցիք ամենավերջին, ամենաստորագույն եղանակով նվաստացնել այն գեներալին, ով համենայն դեպս հաղթանակներ էր արձանագրել, ով համենայն դեպս հաղթանակած գեներալ էր։ Սա ինչ էր նշանակում։ Այ երբ որ դուք վեր կկենաք եւ կհայտարարեք եւ իլուր աշխարհի կասեք, կբարձրաձայնեք, թե ով էր այդ ով հրաշագործը, ով էր այդ աղբյուրը, որ ձեզ ԿԳԲ-ի պատվալից տվել էր այդ լուսանկարը, նոր դրանից հետո Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը կունենան գուցե հնարավորություն, նոր կվաստակեն գուցե հնարավորություն 4 իշխանության հետ այս եղանակով խոսելու եւ այսպես անանուն աղբյուրների ետևից գնալու։ Թող իրենք սկսեն իրենցից։ Հիմա դուք սկսեք ձեր աղբյուրները բացահայտելուց, հետո նոր կհասնեք դաշտին, որ ձեր Սուրեն Պապիկյան կոչեցելը ասում է լրագրողներին են պատասխանում։ Իսկ Սուրեն Պապիկյան, ինչ որ կարող է ցուցակ ունեք էլի սևերի սպիտակների, լրագրողներ չլրագրողներ, բա մենք էլ ուզում ենք պաշտպանության նախարար ունենանք իրական, արժանա վայել, արժանա պատիվ, մենք էլ ուզում ենք ունենալ իրականում պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյան, ոչ թե ցուցափայտով դասատու։ Օրինակ մեզ հասած տեղեկությունների համաձայն բոլորովին վերջերս, երբ որ դեռ ով է Սուրեն Պապիկյանը հեղափոխությունից առաջ, հա, մի հատ փորձենք հասկանալ ով է նա։ Ինձ հասած տեղեկություններով ասում են, որ ԳԹԿ-ում փորձել է քննություններ հանձնել դպրոցում մի տնօրենի պաշտոնի աթորին հասնելու համար։ Մասնակցում էիք մրցույթի, եթե չեմ սխալվում, եթե սխալվում եմ ուղեք Սուրեն Պապիկյան։
Դուք ընդհանրապես ձգտել եք, հավակնել եք դառնալու դպրոցներից մեկի, հանրակրթական դպրոցներից մեկի տնօրեն։ Եվ հասկանում եք հիմա ով է զբաղված Հայաստանի Հանրապետության պաշտպանության գործով։ Գերիների մասին են խոսում։ Բա ինչով եք զբաղված այդ անվտանգության նիստերը, որ հրավիրում եք։ Ինչով եք զբաղվում անվտանգության նիստերը, երբ որ դուք հրավիրում եք, ի՞նչ եք անում այդ նիստերի ժամանակ։ Առաստաղին եք նայում, թե մտածում եք Թուրքի հետ ո՞նց պիտի քիրվայություն անեք, սիրախաղ պիտի սկսեք Թուրքի հետ։ Այն Թուրքի հետ, որ այսքան երեխեքի տարել հողն ենք դրել, այն Թուրքի հետ, որի պատճառով մենք այսօր հաշմանդամ ու վիրավոր տղերք ունենք։ Այս ի՞նչ եք անում դուք, այս ու՞ր եք հասել դուք։ Այդ անվտանգության նիստերի ժամանակ պարտավոր էին պաշտպանության նախարարների առաջ խնդիր դնել, առաջադրանք դնել։ Եթե մենք 300 ռազմագերի Ադրբեջանում ունեինք, 600-ն էլ պարտավոր էիք դուք երևարել, որ կարողանայիք գոնե հավասարի դիրքերից խոսել։ Ու դուք դեռ խոսելու տեղ ունեք, ասում եմ լրագրողներին եմ պատասխանում։ Մենք էլ պաշտպանության նախարար ենք փնտրում, փնտրվում է պաշտպանության նախարար, ու չհամարձակվեք հաջորդ անգամ նման կերպ պիտակավորել լրագրողներին։ Սուրեն Պապիկյան, ով էիք դուք իշխանապողությունից առաջ և ով եք հիմա։ Այս հարցերի պատասխանը երբ որ կգտնեք, նորեն ժամանակ կփորձեք տարանջատել ու պիտակավորումներ հնչեցնել։ Տիկին Զարգարյան, այս քաղաքական խորապատկերում կարծես թե անտեսվում է Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, մենք թեև Իրոնա ջան, կարճ եմ պատասխանելու այդ հարցին։ Մենք Հայաստանի Հանրապետությունը նախագահ չունի, ես Նիկոլ Փաշինյանին թեթևացնեմ հոգսը, Փաշինյան, մի հատ տերմինալ տեղադրի Հայաստանի Հանրապետության հրապարակի կենտրոնում, եւ այդ տերմինալը կարող է լիարժեք փոխարինել Արմեն Սարգսյանին, եւ այդ դուրս դրա այդ գումարները, որով պահում եք աշխատավարձեր եք վճարում, մեր գումարներով պահում եք նախագահական այդ ապարատը, այդ անձնակազմով եւ ձեր Արմեն Սարգսյանով հանդերձ, որ ամենակարևորագույն պահերին ինքը միշտ թռած է, ամենատարբեր վայրերում հանգրվանում եւ դեգերում է, մենք տերմինալով կարող ենք լիարժեք եւ Բաքու Ջեհյանի համովի, այո, փայփայելով շարունակում է փաստորեն դեգերել, դրա այդ ամենի փոխարեն Արմեն Սարգսյանի փոխարեն տերմինալ տեղադրեք Հայաստանի Հանրապետության հրապարակի կենտրոնում։ Տիկին Զարգարյան, եւ ամփոփելով մեր զրույցը, ի վերջո ինչպես եք տեսնում Հայաստանի Հանրապետության, ՀԱԻ եւ Արցախի ճակատագիրը։ Ես տեսնում եմ, որ մենք պիտի կարողանանք այս իրավիճակից միայն նախ եւ առաջ մեզ միասնականություն է պետք, պիտի հասարակության ներսում այս բևեռացումից կարողանանք նախ ազատվել, պիտի կարողանանք միասնական դառնալ, եսը պիտի դառնամ մենք, եւ միայն այդ դեպքում ամենակարևորը համախմբման, եւ երբ որ եսը կդառնամ մենք, մենք կկարողանանք, այո, այս իրավիճակից թեկուզ դժվարությամբ, այո, թեկուզ մեծ ջանքերի գնով, բայց շտկել մեր կորացած մեջքը, որովհետեւ այլ ճանապարհ մենք չունենք։ Մենք այլ ելք պարզապես չունենք։ Ես տեսնում եմ, որ նախ մենք պիտի կարողանանք ազատվել այս իշխանություններից, պիտի գան ազգային ուժեր, պիտի գան Հայաստանի հայրենիքի զինվորի խնդրով մտահոգ, մեր երկրի անվտանգության, մեր երկրի պաշտպանության համար, ով կկարողանա որ նախ եւ առաջ ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, այդ ուժերն էլ կարող են որևէ խնդիր լուծել։ Տեսնում եք քաղաքական ճանաչում նմանատիպ ազգային ուժեր։ Ազգային ուժեր, այո, մենք ունենք, այստեղ էլ պարզապես պիտի լինի անպայման կոնսոլիդացիա, պիտի լինի անպայման միասնականություն եւ միավորումը պիտի շատ ճիշտ եւ գրագետ կերպով կարողանան կազմակերպել, բայց եթե խոսքը ուղղում ենք ընդդիմության հատվածի եւ առհասարակային ուժերի, ովքեր արենայում երևում են, առանձնապես չկա այդպիսի մի խարիզմատիկ լիդեր, որի հետ կապված կարող եմ այսպես կոնկրետ անուն մատնանշել, բայց որ Նիկոլ Փաշինյանը իր ապաշնոր իշխանության հետ վաղուց անելիք չունի եւ նրանք վաղուց պիտի հեռանան, դա անհերքելի է։ Տիկին Զարգարյան, ձեր թույլտվությամբ հաղորդումը ավարտենք մի քանի բլից հարցերով, որպիսի մեր հետևորդները, ձեր հետևորդները ճանաչեն ոչ միայն լրագրող, մի շարք հայրենանվեր նախագծերի հեղինակ, շիտակ, օբյեկտիվ, իմ խոսքը կփաստեն ձեր ընթերցողները, ձեր հետևորդները, լրագրող Գայանե Զարգարյանին, այլ նաև Հայուհի Գայանե Զարգարյանին, պատրաստ եք։ Փորձենք։ Տիկին Զարգարյան, եթե կախարդական փայտիկ ունենայիք,
Ինչ կանեի։ Ինչ կանեիք։ Ժամանակը յետ կբերեի։ Ձեր երազանքի երկիրը։ Հայաստան։ Եթե առիթ լիներ մեկնելու Սինգապուր, Իտալիա, Երուսաղեմ կամ մեկ այլ երկիր, որ երկիր կցանկանայիք։ Ես կցանկանայի մեկնել միայն Շուշի, միասին, ձեզ հետ։ Հավատում եք, որ այդ օրը կգա։ Հավատում եմ։ Եթե կարողանանք ինքնակազմակերպվել, եթե կարողանանք սթափվել, եթե կարողանանք այո մենք եսը մենքի երբ որ փոխարինվի, գուցե այո, մենք կգա այդ օրը, հավատում եմ։ Հայրենիքը, հայրենասիրությունը ձեզ համար։ Հայրենիքը մեծագույն արժեք է, իսկ հայրենասիրությունը սրբազան զգացում է։ Եթե մի բառով բնորոշեք ինքներդ ձեզ, ես թվարկեմ մի քանի բնորոշում, դուք ընտրեք չներող, չհանդուրժող, թե անողոք։ Չներող, չհանդուրժող, անողոք։ Աշխատանքի մեջ աշխատանքային գործընթացի, եթե խոսենք աշխատանքի առումով, այո, կարող եմ լինել անողոք։ Մարդկային հարաբերությունների դեպքում ոչ այդքան։ Տանել չեք կարողանում, երբ շարունակեք միտքը։ Տանել չեմ կարողանում, երբ կա կեղծիկ, երբ կա սուտ, երբ կա դավաճանություն, եւ տանել չեմ կարողանում առհասարակ անհայրենիքներին։ Ժողովուրդը գոյատևում է ոչ միայն հողով, այլ գոյատևում է իր լեզվով, իր մշակույթով։ Ինչ է պետք երջանիկ լինելու համար։ Խաղաղություն։ Եթե հնարավորություն լիներ կյանքը նորից սկսելու, ինչ կփոխեիք։ Կան է ջեր, որ անպայման մի փոքր կսրբագրեի այդ էջերը։ Վերջին գիրքը, որ ընթերցել եք։ Ուլիսես եմ այս պահին ընթերցում։ Ում եք դիմում, երբ հուսահատեք։ Աստծուն։ Միշտ վախեցել եք, շարունակեք միտքը։ Վախեցել եմ կեղծիքից, դավաճանությունից, ստից։ Հաճախ եք արտասվում։ Այո։ Ինչ է քաղաքականությունը ձեզ համար։ Այնքան էլ լավ բան չի։ Արցախը։ Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Զինվորը։ Զինվորը, հայրենիքը անսակարկելի արժեք են եւ մեր գոյության հենասյունն են, պատվարն են։ Ովքեր կարող են ձեզ համար բարեկամ լինել եւ առհասարակ արյունակցական կապը հերիք է բարեկամ լինելու համար։ Ով է ձեր բարեկամը։ Կարճ կպատասխանեմ, այն մարդիկ, ովքեր քեզ բարին են կամենում, ովքեր կսրտացավ են, ովքեր քեզ բարին կամենում են, այն մարդն էլ կարող է քեզ համար բարեկամ լինել։ Երբ եք վերջին անգամ սրտանց ուրախացել։ Ընդամենը մի քանի օր առաջ, այո, կարող եմ ասել, որ առաջին անգամ առիթ եղավ ուրախանալու ու նաև արտասվելու, որ երբ որ իմացա, որ Հերիկ Ասատուրյանի 44-օրյա պատերազմի մասնակցի հերոսի մեր մայրիկը լույս աշխարհ բերեց որդի, եղբայրը ծնվեց մեր հերոսի, շատ ուրախացել եմ եւ շատ արտասվել եմ։ Կուզենամ, որ մանկան ճիչեր շատ լսվեմ, որովհետեւ երբ որ մեր տղաները պայքարում էին ռազմիդաշտում, նրանց բոլորի նպատակը մեկն էր, նրանք պայքարում էին հանուն հայրենիքի, հանուն վաղվա, հանուն մեր լինելիության, պայքարեցին, որ մեզ ապրեցնեն, որ ապրի սերունդը։ Այ լավ կլիներ, որ քաղաքական դաշտում էլ հայտ ներկայացրած մեր քաղաքական ուժերը, բոլորի նպատակները նույնը լինեին, ինչպես որ մեր տղաներին էր։ Մարդ, ով գիտի ձեր բոլոր գաղտնիքները։ Առանձնապես շատ մեծ գաղտնիքներ ես չունեմ, անկեղծ ասած, ես աշխատում եմ շատ բաց լինել եւ իմ ընկերների եւ շրջապատի եւ հասարակության համար, առանձնապես շատ մեծ գաղտնիքներ չունեմ։ Սև թե սպիտակ։ Սպիտակ։ Եվ վերջին հարցը, այս պահին եթե լինեիք վարչապետի փոխարեն, թեկուզ մի քանի ժամով, ինչ կանեիք։ Չէի ուզենա լինել վարչապետի փոխարեն, բայց եթե մի քանի ժամով կամ մի քանի օրով հայտնվեի չլինելով համապատասխան, իհարկե մասնագետ, դե մեր երկրում նորմալ է, որ անհամապատասխան մասնագետները զբաղեցնեն ամենապատասխանատու պաշտոններ։ Եթե մի քանի ժամով զբաղեցնեի Արթուր Դավթյանի պաշտոնը,
ինչ խոսք կձերբակալ է իշխանական թայֆայային պատասխանատուներին, ովքեր կրում են պատասխանատվություն 44-օրյա պատերազմի ու դաժան ու ողբերգական էջի համար և անպայման կգնայի բոլոր նրանց ետևից, ում մասին, որ Նիկոլը օրինակ բարձրաձայնում էր, և այն գեներալիտետի ետևից, ում պատճառով, որ մենք ունենք այսօր այս խայտառակ պատկերը։ Եվ վերջում։ Վերջում ուզում եմ, որ լինի հույս, հավատ և սեր, և ուզում եմ, որ անպայման մեր արշալույսները խաղաղ բացվեն, առաջինը խաղաղություն եմ ուզում։ Ամենաշատը խաղաղություն եմ ուզում և Աստծուց էլ խնդրում եմ, որ իրականում մեր երկրի համար արշալույսները խաղաղ բացվեն և խաղաղ երկնքի տակ մեծանա մեր ներկա և գալիք սերունդը։ Շնորհակալ եմ Տիկին Զարգարյան բազմաբովանդակ զրույցի համար և անկեղծ պատասխանների համար։ Ձեզ եմ շնորհակալ, հետաքրքիր զրույցի համար, շնորհակալ եմ։ Իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր քեզ համար զինվոր, Կյանք և կռիվ նախագծերի հեղինակ, Նյուզ Մեդիա էլեկտրոնային օրաթերթի հիմնադիր ղեկավար, մեր գործընկեր Գանե Զարգարյանը։